Նկարիչների միությունում բացվեց գեղանկարիչ Արմեն Վարամյանի անհատական ցուցահանդեսը։ Հեղինակի խոսքերով այս ցուցահանդեսը նվեր է սեփական Հոբելյանի արթիվ։ Բնանկարներ, կերպարային աշխատանքներ, աբստրակցիաներ Արմեն Վահրամյանի անհատական ցուցահանդեսին ներկայացված են նկարչի վերջին 30 տարիների գործերը։ Այսօր Արա Սարգսյան ցուցասրահում բացվում է մի շատ բոլորիս համար շատ հարազատ մարդու հիանալի նկարչի Արմեն Վարամյանի անհատական ցուցահանդեսը, ցուցահանդես, որը նվիրված է նրա Հոբելյանին, նկարիչ, որը պարզապես չի կարող պատկերացնել իր կյանքը առանց արվեստի, առանց նկարչության։ Եվ շնորհավորում եմ սիրելի Արմենին տարեդարձի կապակցությամբ, ցուցահանդեսի կապակցությամբ։ Աշխարհում մնացել է մի բանի վրա զարմանալ։ Ոչ արվեստի վրա ենք զարմանում, ոչ հանճարների վրա ենք զարմանում, մենք հանճարում ենք մարդի վրա, երբ որ ինքը իրական ոչ թե վարպետ նկարիչ, այլ վարպետ մարդ է։ Իմ համար Արմեն Վահրամյանը վարպետ մարդ է։ Հավաքել ու մեկտեղել է կտավները։ Հեղինակի խոսքերով, ինչպես մարդն է ժամանակի հետ փոփոխվում, այնպես էլ նկարների դեպքում է։ Տարիների հետ դրանք իմաստնանում են, եւ մեկ ցուցասրահում կախված այդ փոփոխությունն ավելի տեսանելի է։ Ես դա համարում եմ իմ աճը, իմ գտնված երազը, որ անընդհատ նկարներից մեջ դա արտահայտում եմ։ Ես էլ վաղուց ճշտած իմ նկարները մի մեծ սրահում չէի տեսել, որովհետեւ արվեստանոցը շատ փոքր է։ Հիմնականում շրջած են, գործերում եմ նույնիսկ շրջել եմ ու երկար նայել եմ սիրահարված մարդուպես, որովհետև չեմ կարող անմանալ հատիրանց տեսնել։ Արմեն Վահրամյանի կտավներում հայրենիքը գերակշռում է, նա իր բնանկարներում յուրահատուկ գույնով է արտահայտում սերն առ հայրենիք։ Ամեն ինչի մեջ կա հայրենիք, իհարկե ամեն ինչի մեջ։ Ճիշտած հայրենիքից դուրս շատ եմ ճամփորդում, բայց իմ հայրենիքը դա իմն է, իմ հայրենիքն է ու ես երբեք չեմ մտածել, որ իմ հայրենիքից դուրս կարող եմ ապրել։ Այնպես որ այստեղ ամեն ինչը հայրենիքի մասին է ու հայրենիքի սիրո մասին է։ Նկարչի Հոբելյանական ցուցահանդեսին հրավիրված են ընկերները, հարազատներն ու նրա արվեստը գնահատող մարդիկ։ Արմեն Վարամյանը ոչ միայն մեր լավ ընկերն է, ոչ միայն մեծ հայ, այլ նաև մեր տանական նրա աշխատանքներից բավական քանակով։ Եվ այս սրահում այնքան Հայաստան կա, այնքան գույն կա, այնքան ասելիք կա, այնքան գեղեցիկն է ամենատարբեր, հա, և հոգևորը, և բնությունը, և մարդը, և սերը, և մի խոսքով Արմեն Վարամյանը այնքան յուրօրինակ գույն և ձեռագիր ունի, որ երբեք չես շփոթի։ Դժվար է խոսալ ընկերոջ մասին, որովհետև Արմենը այնպիսի հրաշք նկարիչ է, որ բառերով գրեթե անհնար է նկարագրել։ Ուղղակի ես միշտ ասում եմ, որ ես և Արմենը աշխարհներով մտածելակերպով նման ենք իրար։ Ինքն էլ հեքիաթի նկարիչ է և այդպես մարդ, հեքիաթային մարդ։ Պարոն Վահրամյանին ճանաչում ենք արդեն մի քանի տարի է և շատ լավ ծանոթ ենք իր աշխատանքներին, որովհետև իր մասին փոքրիկ ֆիլմ արեցինք 5 րոպե արվեստ նախագծով։ Եվ երբ որ հայտնվում ես իր արվեստանոցում, շատ ավելին ես չէ տեսնում և մանրամասն ուսումնասիրում ես, և իսկապես այն թեթև ազնվությունը, որը հաղորդվում է իր կտավներից, խոսում է նաև հեղինակի մասին։ Շատ հավանում եմ իր ստեղծագործությունները, և հիմա էլ, որ շրջում եմ, այսպես նայում եմ, այսպես շատ հանգիստ և շատ բարի էներգետիկա եմ ստանում այդ ամենից, ինձ թվում է մեր քաղաքի լավագույն նկարիչներից մեկն է Վահրամյանը, և ես նրան մաղթում եմ նորանոր հաջողություններ։ Գույների կախարդանքն էկրաններից հաղորդել հեռուստադիտողին դժվար է։ Արմեն Վահրամյանի ցուցահանդեսը սեփական աչքերով վայելելու հնարավորություն կլինի մինչև մայիսի 18-ը։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան,
Արմալուր